Vorcan el chei camena. Bai chem karogh chandradarnal yevs yerku hartsi voronts teyev bazmitses sparich kerpov patasxanelenk bais nranq hamaroren sharunakumen mnal nerkhagakakan banavechi zinanotsum da harkadrvats emanel voch aynkam mer ndimakhosnerin tar hamozelu vorkan glkhavorapes hasarakutsyanda թյուրիմացություններից ու մոլորություններից հեռու պահելու նպատակով։ Ակնարկածս հարցերից առաջինը վերաբերում է մշտապես կրկնվող այն անհեթեթ պնդմանը, որ հայ ազգային կոնգրեսը մոնոպոլիզացրել է ընդդիմության դաշտը։ Փորձենք անկեղծորեն ջանքեր գործադրել որսալու այս պնդման իմաստը։ Որ որևէ քաղաքական ուժ կարող է մոնոպոլիզացնել իշխանության դաշտը, ինքնըստինքյան հասկանալի է, քանի որ դա սովորական երևույթ է պետությունների կյանքում և ապացուցվում է անթիվ անհամար բռնապետական ռեժիմների գոյությամբ։ Իսկ որ ինչ որ ուժ ի վիճակի է մոնոպոլիզացնել ընդդիմության դաշտը, դա արդեն այնպիսի հանճարեղ գաղափար է, որը կարող էր ծագել միայն հայ քաղաքական մտքի անդաստանում։ Համենայն դեպս համաշխարհային քաղաքական մտքի պատմության մեջ նման գաղափար ինձ հայտնի չէ։ Մյուս հարցը, որը մասամբ բխում է նախորդից, առնչվում է Հայաստանի քաղաքական դաշտում երրորդ ուժի ստեղծման անհրաժեշտության մասին չդադարող խոսակցություններին։ Փորձենք հանգիստ, ինչպես նախորդ դեպքում, հասկանալ նաև այս գաղափարի իմաստը։ Նախ և առաջ արձանագրենք, որ եթե խոսվում է երրորդ ուժի ստեղծման անհրաժեշտության մասին, դա նշանակում է, որ այդպես խոսողները ընդունում են, որ առայժմ գոյություն ունի երկու ուժ՝ իշխանությունը և հայ ազգային կոնգրեսը։ Դրա համար շնորհակալություն հաջողության համար։ Երկրորդ, այդ դեպքում հարց է առաջանում, թե ինչու 3 տարուց ավելի տևող խոսակցությունների ու նույնիսկ փորձերի արդյունքում այդ երրորդ ուժը այդպես էլ չի ձևավորվում։ Ո՞վ է մեղավոր։ Բնականաբար հայ ազգային կոնգրեսը, որը, ինչպես արդեն նշվեց, երրորդ ուժականների կարծիքով մոնոպոլիզացրել է ընդդիմության դաշտը իր ետևից տանելով ժողովրդին։ Ինչ մեղքներս թաքցնենք։ Այո, կոնգրեսը իսկապես իր ետևից տանում է ժողովրդի մի զգալի հատված, մի զգալի զանգված։ Նրա հանրահավաքներին վերջին շրջանում մասնակցում է ավելի քան 100,000 քաղաքացի։ Ինչ է սրանով հայ ժողովուրդը սպառվեց, ուրիշ 100,000 չկա, Հայաստանի չափահաս բնակչության թիվը կազմում է շուրջ 1,800,000 մարդ։ Դա նշանակում է, որ երրորդ ուժի հավակնություն ունեցող առնվազն 18 կազմակերպություն կարող է համախմբել 100,000-ական մարդու։ Այսինքն, Հայաստանի մարդկային պոտենցիալը տվյալ պահին բավարարում է ստեղծել ոչ թե 1, այլ 18 երրորդ ուժ։ Այդ դեպքում, ինչու այսքան խոսակցություններից հետո, թեկուզ դրանցից մեկը չի ձևավորվում։ Դա, իմ կարծիքով, տեղի է ունենում հետևյալ պարզ պատճառով։ Երրորդ ուժի դերի հավակնորդները
ուզում են իրենց նպատակին հասնել, ոչ թե հասարակության այդ տարվող երկարատև ու համառ աշխատանքի և նրա վստահությունը շահելուն ուղված հսկայական ջանքերի գործադրման գնով, այլ պարզապես կոնգրեսին վարկաբեկելու ու նրան ասպարեզից հեռացնելու հեշտ թվացող ճանապարով։ Նրանք համոզված են, որ եթե կոնգրեսը գոյություն չունենա, իրենք ինքնաբերաբար հենց այդ պահին կգրավեն նրա տեղը և երրորդ ուժի հավակնորդներից միանգամից կվերածվեն երկրորդ ուժի։ Նույնիսկ չեն էլ թաքցնում, որ իրենց նպատակը ոչ թե իշխանության, այլ հայ ազգային կոնգրեսի այլընտրանք դառնալն է, սա հայտարարել են բազմիցս, և սա բնական է, որովհետև ինչպես ցույց է տվել Հայաստանի անկախության շրջանի պատմությունը, երրորդ ուժ կոչվածը վերջին պահին միշտ էլ անցել է ոչ թե ընդդիմության կամ ժողովրդի կողմը, այլ լծվել իշխանությունը բռնազավթողների կարգին։ Այդպես է եղել 1998-2003 և 2008 թվականների նախագահական ընտրությունների ժամանակ և հավանաբար այդպես է լինելու նաև հաջորդ ընտրություններում։ Թեև բարոյական առումով մերժելի, բայց զուտ ժողովրդավարության տեսակետից սա չի կարելի դատապարտելի արարք համարել, իրենք են որոշում։ Երրորդ ուժ կոչվածները իրենք են կատարում իրենց ընտրանքը։ Դրա համար սակայն, վճարելով սեփական վարկանիշի կորստյան կամ նույնիսկ քաղաքական դիակի վերածվելու գնով։ Ես ուզում եմ մեկ անգամ ևս հստակեցնել մեր քաղաքական օրակարգը։ Մենք ակնկալում ենք, որ մինչև հաջորդ հանրահավաքը, որ կկայանա ապրիլի 28-ին, իդեպ մենք նախատեսել էինք այդ հանրահավաքը անցկացնել ավելի շուտ, ապրիլի 22-ին, բայց նկատի ունենալով, որ դա համընկնում է Զատկի ավաք ուրբաթին, մենք տեղափոխեցինք ապրիլի 28-ին։ Ուրեմն հաջորդ հանրահավաքը, որ կկայանա ապրիլի 28-ին, հանուն երկխոսության մեր կողմից առաջ քաշված 3 նվազագույն պահանջները, կրկնում եմ, մինչև ապրիլի 28-ը, որոնք են քաղաքապետարկյալների ազատ արձակումը, ազատության հրապարակում հանրահավաքներ անցկացնելու իրավունքի վերականգնումը և մարտի 1-ի սպանությունները բացահայտելու պաշտոնական հավաստիացումը, այս պահանջները պետք է մինչև այդ օրը կատարված լինեն։ Եթե դա տեղի չունենա, ապա Հայ ազգային կոնգրեսը սպառված համարելով երկխոսության հնարավորությունը, հարկադրված է լինելու կտրուկ փոխել իր մարտավարությունն ու գործողությունների բնույթը։